Ժողովրդավարության հայկական դպրոցը ուրույն ոչ ֆորմալ կրթական հարթակ է, որտեղ ձևավորվում է վերաբերմունք ինքնության, պետության եւ գիտելիքի նկատմամբ։ Տարբեր տարիքի եւ մասնագիտության տեր մարդիկ գալիս են ստանալու գիտելիքներ, որոնք հետագայում գործածում են իշահ հայրենիքի։ Եվ այսօր գիտելիքի ճանապարհն անցած երիտասարդները իրենց երախտիքի խոսքն ասելով հաստատությանը հրաժեշտ են տալիս ժողովրդավարության հայկական դպրոցին զինված բազում գիտելիքներով եւ հմտություններով։ Ես կհամարեմ, որ այս դասընթացները մեր այն ընդհանուր գործը, որը բոլորս մասնակից ենք դառնում, հաջողված, երբ մենք ինքներս կսկսենք այդ վերաիմաստավորման գործընթացը եւ այս խորքային ճգնաժամում, որում որ մենք ապրում ենք, կստանձնենք այդ պարտավորությունը եւ կճարթենք բոլոր հնարավոր կարծատիպերը մեր անձնության վերաբերյալ։ Եվ յուրաքանչյուրս, ամեն մեկս ինքներս կդառնանք պայքարի յուրօրինակ խորհրդանիշ։ Ժողովրդավարության հայկական դպրոցում գործում են քաղաքագիտության եւ ադրբեջաներենի դասընթացներ, որի ժամանակ ուսանողները հնարավորություն են ունենում ուսումնասիրել Ադրբեջանը, նաեւ դառնալ Ադրբեջանը 24/7 հարթակի անդամ։ Ժողովրդավարության հայկական դպրոցում այս պահին ինստիտուցիոնալ առումով երկու կրթական ծրագիր է գործում՝ քաղաքագիտական դասընթացներ եւ ադրբեջաներենի լեզվի ուսուցման դասընթացներ։ Կրթական ծրագրերը քաղաքագիտական ծրագրի պարագայում երամսյա են, իսկ արդեն ադրբեջաներենի ուսուցման ծրագիրը բաժանված է 3 երամսյակի, առաջին 2 երամսյակներում ունկնդիրները հնարավորություն են տեսական առումով լեզուն ուսումնասիրել, իսկ արդեն 3-րդ երամսյակում ադրբեջանի վերաբերյալ ճանաչողական գիտելիքներ ձեռք բերել։ Ցանկացած անհատ, ով հետաքրքրված է քաղաքական հասարակական գործընթացներով, կարող է դառնալ ոչ ֆորմալ կրթական դպրոցի սան, այլ ավելի խորացնելու իր գիտելիքները տվյալ ոլորտներում։ Բոլոր այն երիտասարդները, ովքեր հետաքրքրված են հասարակական քաղաքական գործընթացներով, ըստ էության կարող են դիմել մեր դպրոց։ Դպրոցի ուսումնառության շրջանակներում կարևորվում է Ադրբեջանի ուսումնասիրությունը, քանի որ այն հնարավորություն է տալիս տեղեկանալու Ադրբեջանի կողմից իրականացվող հակահայկական քարոզչության բնագրերին։ Հանրային իրազեկման բարձրացման խնդիր մենք ունենք այսօր Հայաստանում, այսինքն Ադրբեջանի գերհզոր լինելու միֆն ենք կոտրում այդտեղ, տեղադրում ենք տարբեր նյութեր կապված խաղաղության օրակարգի հետ, կապված հայատյացության քարոզի հետ, ինչի մասին շատ քչերն են այսօր խոսում, բայց կարծում եմ, որ հանրությունը կարիք ունի իրազեկված լինելու այն ամենի մասին, ինչը որ կատարվում է Ադրբեջանում։ Ավարտական միջոցառման հանդիսավոր արարողության ընթացքում իրենց գոհունակությունն ու երախտիկի խոսքն արտահայտեցին դպրոցի շրջանավարտները։ Ժողովրդավարության հայկական դպրոցը այն եզակի ոչ ֆորմալ կրթության հարթակներից էր, որ ինձ տվեց շատ մեծ գիտելիքներ ու առաջին հերթին հնարավորություն մտածելու, եւ այն բանը, ինչը դպրոցից տարվում առաջին հերթին շատ մեծ գիտելիքներն են, որոնք ես ձեռք եմ բերել հենց սեփական մտածողության արդյունքում, այսինքն լսելով մեր բանախոսների տեղեկատվությունը, որ փոխանցել են մեզ, դրա արդյունքում ինքս վերլուծելով ձեռք եմ բերել իմ սեփական տեսակետը, ձևավորել եմ իմ սեփական տեսակետը եւ հենց դա թերևս կառանձնացնեմ։ Ոչ ֆորմալ կրթությունը Հայաստանում այսօր շատ կարևոր է, հատկապես երիտասարդների շրջանում, որովհետև այսօր մեր պետությունը կանգնած է մի շարք մարտահրավերների առջև, իսկ որի կրողը բնականաբար առաջին հերթին պետք է լինի երիտասարդությունը, եւ հենց ժողովրդավարության հայկական դպրոցը երիտասարդներին տալիս է այդ ինքնադրսևորվելու, ինքնակատարելագործվելու կարողությունը, որպեսզի իրենք կարողանան իրենց դրսևորել, թե իրենց մասնագիտական դաշտում, թե նաեւ ներկայացնել ինչու՞ չէ մեր պետությունը երկրից դուրս այլ սահմաններում։ Դպրոցի քաղաքագիտական դասընթացների շրջանակներում քննարկվել են օրակարգային մի շարք խնդիրներ եւ փորձել ենք առաջարկել նաեւ այդ խնդիրներին ուղղված հայեցակարգային լուծումները։ Քաղաքագիտական դասընթացների շրջանակներում մենք հնարավորություն ունենք ունկնդիրներին տրամադրելու այնպիսի գիտելիքներ, որոնք միտված են վերաարժևորմանը պետության, քաղաքական գործընթացների, պետական ինստիտուտների եւ առհասարակ հանրային գործունեություն ծավալելու համար առնվազն նվազագույն գիտելիքներ տրամադրվում են, բայց այստեղ էական է այն վերաիմաստավորումն ու վերաարժեմավորումը, որը մեր բանախոսների ջանքերով ներդրվում են այս կրթական ծրագրերում։
Դպրոցի հիմնադիր քաղաքագետ Սուրեն Պետրոսյանը կրթության հիմքում կարևորում է հայրենիքին օգտակար լինելու նպատակադրվածությունը, վստահեցնելով, որ ցանկացած գիտելիք պետք է ծառայեցնել երկրի բարգավաճմանն ու պաշտպանությանը։ Դպրոցը առաջին հերթին այս ոչ ֆորմալ հարթակը նրանում է, որպեսզի կարողանանք ոչ միայն վերաիմաստավորենք մեր իրականությունը, այլ մեր փոփոխված իրականությունը նոր գիտավելուցական մեխանիզմներով կարողանանք վերլուծենք, եւ ամբողջ դասընթացի հիմքում ընկած է եղել բացառապես ակադեմիական գիտելիքները։ Կրթությունը որպես արժեհամակարգ ձևավորվում է վերաբերմունք սեփական ինքնության, պետության եւ գիտելիքի նկատմամբ։ Այս դպրոցի հիմքում շատ կարեւոր մի արժեհամակարգ է ընկած, որ հենց այս բանաձևը մենք ենք դուրս բերել եւ ասում ենք, որ կրթությունը որպես այդպեսին վերաբերմունքների համակարգ է, որը ունի 3 նետեր, հա։ Մեկը առաջին հերթին կրթությունը տալիս է վերաբերմունք սեփական ինքնության նկատմամբ, կամ ձևավորում է վերաբերմունք սեփական ինքնության նկատմամբ, ձևավորում է վերաբերմունք պետության նկատմամբ եւ ձևավորում է վերաբերմունք գիտելիքի նկատմամբ։ Սա շատ կարեւոր է։ Սա հատկապես այս 3 նետերն են, որ հիմնականն է ֆորմալ կրթությունը շատ հաճախ թերանում է։ Դպրոցում դասավանդում եւ բանախոսությամբ են հանդես գալիս ոլորտի գիտակ մասնագետները։ Կան բավականին հայտնի դասախոսներ, մասնագետներ ներողություն, օրինակ արվելագետ դոկտոր պրոֆեսոր Ռուբեն Մելքոնյանը, օրինակ ամերիկագետ Սուրեն Սարգսյանը, ակադեմիկոս Աշոտ Մելքոնյանը եւ այլոք։ Դպրոցը տալիս է ոչ միայն այլ ընտրանքային գիտելիքներ եւ վերլուծական մեխանիզմների յուրացում, այլ ուսանողներն այդուհետ ունենում են դրանց կիրառման պարտավորություն եւ պատասխանատվություն։ Վստահաբար երիտասարդությունն է, որ այսօր պետք է իր ուսերի վրա գրի խորքային եւ աննախադեպ փոփոխությունների պատասխանատվության ծանրությունը։ Դպրոցում ստացած գիտելիքներով երիտասարդությունը կարողանում է ճեղքել ոլորտում ձևավորված կարծրատիպերը եւ դրանք օգտագործել ի բարօրություն հայ պետականության։